35 միլիոն գումար ենք հավաքագրել՝ ի համեմատություն դրա նախորդ երկու շաբաթների, որը խոսում է այն մասին, որ որքան էլ որ որոշակի անհարմարություններ մեր նոր մեթոդը ստեղծում է, այնուամենայնիվ հավաքագրման տեսանկյունից եւ կարգապահության տեսանկյունից այն բավականին էֆեկտիվ է եւ փաստացի մենք նախկինում չվճարող անձանց հաշվին, նրանց վճարելու հաշվին մոտավորապես 8 նոր ավտոբուսի գումար ենք հավաքել երկու շաբաթվա ընթացքում, հարգելի գործընկերներ։ Ուզում եմ այս թվերը բոլորս միասին արձանագրենք եւ բոլորը լսեն, թե ինչ թվերի մասին է խոսքը, եւ նորից կրկնեմ, բոլոր այն մարդիկ, ովքեր որ բողոքում են, որ տրանսպորտի քանակը քիչ է, պետք է ֆիքսեն, որ նաեւ եթե իրենք չէին վճարում նախկինում, իրենք նաեւ, կարելի ասել, սպասարկում էին այդ օրակարգը, որ տրանսպորտը շուտ չավելանա քաղաքում։ Իսկ մենք այս պահին ունենք գալիք 45 տրոլեյբուսներ։ Ուր են հասել մեր տրոլեյբուսները, պարոն Էվոյան։ Տրոլեյբուսների վերջնական այս պահին թարմացված ինֆորմացիա չկա, բայց պետք է որ Ռուսաստանի տարածքում լինեն։ Շատ լավ։ Այսինքն մոտակա շաբաթների ընթացքում սպասում ենք 45 նոր տրոլեյբուսներ եւ արդեն 170 նոր ավտոբուսների գնման հայտը պետք է պատրաստեք։